Ես կոչ եմ անում այս տեսանյութը նայող հարյուր հազարավոր մարդկանց, մի հատ մտեք Վիկիպեդիա, մի հատ նայեք ինչ ա գրած այսօրվա, լեզուս էլ չի փաթաթվում ասեմ, Հայաստանի ղեկավարի մասին։ Հանրագիտարանում դաջված, դարերի համար ֆիքսված ինֆորմացիա։ Ծնվել է այսինչ տեղում, քաշ ա եկել այսինչ տեղերում, կրթություն սկի չունի, ազգային ժողովի պատգամավոր, վարչապետ ա դարձել 18 թվին տեղի ունեցած հեղափոխության, իբր հեղափոխության արդյունքում, Սերժի նվիրատվության արդյունքում։ Նա Հայաստանի միակ ղեկավարն է, ում պաշտոնավարման, միակ ղեկավարն է, ում պաշտոնավարման շրջանում Հայաստանը պարտություն է կրել հայ-ադրբեջանական պատերազմում։ Եվ միակ ղեկավարը, որը Արցախը պաշտոնապես ճանաչել է որպես Ադրբեջանի Հանրապետության մաս։ Նրա պաշտոնավարման շրջանում պատմության մեջ առաջին անգամ ամբողջությամբ հայաթափվել է Արցախը, իսկ Ադրբեջանը բռնազավթել է Հայաստանից ավելի քան 150 քառակուսի կիլոմետր տարածք Գեղարքունիքի, Վայոց ձորի, Սյունիքի մարզերից։